Տարվա քաղաքացի ամենամրցանակի արարողության պահն է եւ ես կխնդրեի Հայաստանի Հանրության արտադրության նախարար պարոն Ռայթ Թովմասյանին հանձնել մրցանակը։ Եկ, մեր սահմանադրության մեջ մենք հենց այնպես չենք գրել, որ մարդը նրա հիմնական իրավունքներն ու ազատությունները, նրա արժանապատվությունը բարձրագույն արժեք է։ Եվ լինի արդարադատության նախարար, լինի ինչ-որ հանձնաժողով, իր գլխավոր առաքելությունը այդ մարդուն ծառայելն է, եւ այդ մարդու խնդիրները լուծելն է։ Ճիշտ է, ես էության պայքարող մարդ եմ, ցանկանամ բոլոր քաղաքացիները պայքարող լինեն, բայց ամբողջը մեզ լումանունի նաև հակակորրուպցիոն կենտրոնի բոլոր աշխատողները, սկսած իրենց համակարգող Մարատ Ատոմյանից, փաստաբաններից, որոնք ինձ օգնեցին։ Ես իրոք ցանկանում եմ, որպեսզի այդպիսի կազմակերպությունները, ինչպիսին Երևանի հակակորրուպցիոն կենտրոնն է, շատ լինեն, նրանք քաղաքացուն վերաբերվեցին ինչպես քաղաքացին կցանկանա, հարազատի ամեն մի դրվագում օգնեցին, ես իրենց ամեն մի խոսքով ես շատ լիսկավորվա, որը ինձ ավյուն ուժ տվեց պայքարելու։